համաշխարհության դա բավարար քանակ չի, որպեսզի իրենք գրաժարվեն։ Դա իրենք քանակ են, չի ասում։ Բայց այն տներում նստած ժողովուրդը ինչ։ Այն մարդիկ, որոնք այսօր գտնվում են մարզերում, տարբեր տեղերում, անպայման պետք է դուրս գան, փողոցները փակեն, ջարդեն, փշրեն իրենց նման, դագաղաներ դնեն, որ իշխանություն փոխվի, այս ժողովուրդը այդ որակը չունի։ Բարձր որակ ունի։ Եվ այս ժողովուրդը դեռևս հավատում է իրենց բարոյականությանը, որ երկիրը ձախողած իշխանությունը ոչ թե պիտի սպասի, որ ժողովուրդը պահանջի, այլ անգամ բարոյականություն պիտի ունենան, որ իրենք ասեմ, են կարողություն չենք ունեցել։ Առաջին հերթին իրենց բոլոր ծրագրային դրույթներին ոչ թե շեղվելով, այլ հակառակ գործելով։ Ես հարց եմ տալիս, նորից պատասխանը չենք ստանում։ Ասել են, չէ՞, անջատում հանուն փրկության Արցախի համար, Շուշիի հադրութի դեօկուպացիա։ Խնդրում եմ, որոր կառավարության եւ այլն ծրագրերում գտեք սահմանազատման եւ սահմանագծման գործընթացի մասին, ավելին գտեք միակողմանի զիջումների մասին, չկա նման բան։ Եվ եթե այդ կառավարությունը, սա ոչ հարկային փոփոխություն է, ոչ սա է, ոչ նա է, որ ինչ որ կերպով ասես դե լավ, պայմանները տնտեսական, ֆինանսական, մարդիկ փորձել են ամեն ջանք, չէ, սա ուղղակի լրիվ հակառակն է, լրիվ։ Եվ հետևաբար առաջին հերթին իրենք պետք է բարոյականություն ունենան, ասել մենք ձախողել ենք, չենք կարող։ Բայց տեսնում եք ինչ ցինիկ են, չէ՞։ Եվ ասում են, եւ նորից եմ ասում, 100,000 թող չլինի, 100 հոգի թող լինի, դա նշանակություն չունի։ Ինչպես իրենք են ասել ժամանակին, իմիջայլոց, դա էլ երեք են ինձ ցույց տվել, 1000 հոգի էլ լինի, պիտի գնաս, չէ՞ ասել են։ Հա մենք էլ նույնն ենք ասում։ Դիմել եք օլիգարխներին, գործարարներին, ինչ արձագանքներն եք ականջալուր, եղել են վարքաբանության մեջ փոփոխություն նկատում եք։ Նայեք, այսօր էլ, երեկ էլ, դիմելուց հետո էլ, առաջ էլ, այս մարդիկ սարսափելի ռեպրեսիաների են անցել, բոլորի նկատմամբ անխտիր, տարբեր մարդկանց, իմ շուրջ եղող մարդկանց, իսկապես։ Բայց այդուհանդերձ ես գործարարներին եմ դիմում, նորից եմ ասում, որ իրենք հնարավորություն ունեն այսօր ազգային գործարարության պարզ մաքուր կերպով իրենց ներդրմանը համապատասխան իրականացնել իրենց գործունեությունը, ոչ այսօրվա պես, կախված քաղաքական, այսպես ասած, թիմի քմաճյուկներից։ Եվ այսօր է ժամանակը, ես անցյալ օրն եմ ասել, դեռ ժամանակ գալու է, որ մենք անկախ ամեն ինչից միմյանց աչքերի մեջ նայելու ենք, եւ այսօր է ժամանակը։ Վաղը կարող է ուշ լինի, բայց այդ միմյանց աչքերի մեջ նայելու պարագան չի որևէ ձևով վերանալու։ Ժամը 19 ժամանակ եմ տալիս նկարները հրապարակեք, այլապես մեջբերում եմ ներողություն, այլապես դուք ստախոսեք։ Լսել եք Արթուր Հովանիսյանի այդ ասացը։ Նիկոլ Փաշինյանից ինչ որ նկարներ ասաց, Բագրատ Սրբազանն է ասել, որ նկարներ ունի։ Ես ասել եմ նկարներ ունեմ։ Հիվանդա դա։ Ինչ նկար, կարող է իրենք են իրար մեջ խմած ժամանակ ինչ որ նկարների մասին խոսել։ Անկեղծ, ինչ նկար։ Սիրես նման այդ ստորին աստիճանի վրա գտնվող մարդ չեմ, եթե նույնիսկ ունենամ էլ նկարներ, բայց ինչ նկարների մասին խոսքը, տեղյակ էլ չեմ, ինչ եմ ասել, դուք ձեզ եմ ասել, եթե ասել եմ, ինչ եմ ասել, ինչ լուսանկար։ Հա իմ լուսանկարը, բա դա ինչ է ասել, ժամը քանիսն է ժամանակ տվել։ 3:00 Հա, այդ 3-ը այդ ասացի մասն է խոսքը։ Հա, մինչև 10:00, բա ուր է ինքը։ Հայտնի է, չէ՞, ինքը ինչով է մեղադրվել։ Հայտնի չէ այդ մարդը։ Ականջ կտրող, լեզու կտրող մարդն է դա։ Եվ հայտնի չի թե ինչ դրանք իր վրա եղել ժամանակին։ Հայտնի է, չէ՞, թմրանյութերի մասով էր կարծում։ Դրա մասին թող մտածի, մարդկանց բաներ չվերագրի, նկարներ ունեն։ Ոստիկանությունը տեղեկություն է տարածում, որ սահմանափակում է քաղաքացիների շարժը դեպի այստեղ Պրոշյան փողոցումը, ձեզ ինչու։ Չգիտեմ, ինչ անեմ, ես հիմա թիկունքում եք կանգնած, ոնց անեմ, մեջքով ոնց պատասխանեմ։ Դուք տեսա
Ես սովոր չեմ։ Պրոշյան փողոցի որ հատված։ Ամբողջական ամառանոցի դիմաց։ Հա, Դեմիրճյանով անցնեն, թե Դեմիրճյանը փակյա։ Նայեք, երևի այնքան ոստիկան են բերել։ Մարզերից տեսել եք, չէ՞։ Այնքան ոստիկան են բերել, որ ստիպված խցանում են առաջաց։ Իրենք են դուրս եկել փողոցներ փակելու։ Ես անկեղծ ես պայն տեղյակ էլ չեմ միջա տեղում։ Երիտասարդների ներգրավվածությունը շարժման ինչպես է գնահատում, բավարար է ասում։ Շատ բարձր են գնահատում։ Այն մեր երիտասարդությունը, որ իրենք համար հայրենատեր մարդիկ են, անցյալ գիշերն էլ այստեղ եւ երեք էլ անցյալ օրն էլ իրենց այդ նկարագիրը շատ է ուզել ինձ, երբ իրենք ոչ առանց որևէ մեկի թելադրանքի հավաքված ազգային հոգևոր երկերով իրենց զգացմունքները արտահայտելով եւ ասել եմ Երանի եմ ձեզ ծառայելը, պատիվը ձեզ ծառայելը յուրաքանչյուրիդ եւ ամենքի։ Այդուհանդերձ մեզ վերի քանակների մասին միշտ խոսում են մարդիկ, ես խոսում եմ այն բուն որակի մասին, որ գոյություն ունի եւ այո, շատ են շատ երիտասարդությունը ներգրաված այս շարժման մեջ, իրենք այս կրողներն են եւ ես առիցով տվելով կոչ եմ ուղում նաեւ բոլորին, բոլոր երիտասարդներին, այս ամբողջ ընթացքը միտված է մեկ բանի, հենց իրենց է միտված, որպեսզի իրենք ունենան մրցունակ կրթություն, ունենան բարեկեցիկ կյանք, ունենան այն արժանապատվությունը, այն կյանքը, որը գնահատելու են տարիներ հետո, տարիների հեռավորությունից են տեսնելու իրենց արածը, մի ստեղծել միջավայր, որտեղ իրենք իրենց կարող են լիարժեք իրացնել, իրենց ունեցած ամբողջ ներուժը ներդնել, այդ հոգևոր ազգային մշակույթը նաև իրենց մեջ եղած լիապես ապրել եւ դառնալ եւ մրցունակ եւ նկարագրող եւ պատվով մարդիկ, որը այսօր իրենք այդ բոլոր արժեքները կրում են, միայն պետք է հնարավորությունը, որ կարողանան իրացնել այդ բոլորը։ Եվ ես կոչ եմ անում էլ ավելի մեծ խմբերով միանալ։ Սրբազանհայր իշխանություններից հայտարություններ են լինում, որ տեսեք, շարժումը մարած է եւ նույնիսկ չեն կարողանում իմպինչմենտի համար բավարար ձայները ապահովեն, դրա համար էլ այդ գործընթացը չեն սկսել։ Այդ գործընթացը ի՞նչ նորություն կա։ Դա այդ գործընթացը։ Նայեք, ես անցյալ օրը թե հրապարակում, թե այստեղ հայտնել եմ գործընթացի մասին, չէ՞։ Ոչ միայն այդ գործընթացի մասին, այլ քաղաքական բոլոր լուծումները չբացառելով եւ միևնույն ժամանակ քննարկելու են բոլորը, բոլորը անխտիր։ Հետեւաբար դա ընդամենը մի մասն է կազմում ամբողջ գործընթացից, ինչ վերաբերում է մարելուն, չմարելուն, դա այնքան ծեծված թեմա է։